Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը կփորձի ռուս-ադրբեջանական ներկայիս լարվածությունը օգտագործել ի շահ Հայաստանի։ Ասեմ, թե չասեմ։ Լավ բառերով ասեմ, թե ոնց։ Տենց համբալը մեզի պետք չի։ Ես ոչ մի բանից չեմ հասկանում, չգիտեմ։ Դե, ես տենց լուրեր չեմ խառնում, բայց դեմ եմ Նիկոլին։ Ինչ իմանամ։ Քաղաքականությունը իմ բանը չի։ Մենք դրսից ենք, հա, հարաբերությունները շատ վատն են։ Հայաստանը էդում է կործանման։ Համենայն դեպս ինքը ինչ անում է, ի շահ Հայաստանի անում, ինձ թվում է։ Պարզ չի, որ պետք է ի նպաստ Հայաստանի օգտագործի, բայլում է պետք է օգտագործի։ Իսկ ըստ ձեզ ինչպես պետք է օգտագործի։ Այդ արդեն ես չեմ կարող, որտեղ քաղաքականությունով չեմ զբաղվում, չեմ խորացել, չեմ կարող ոչինչ ասել ձեզ։ Չէ, չի օգտագործի։ Իր կյանքում շահ չի գործի Հայաստանի, հանուն հայրենիքի ինքը ոչ մի բան էլ չի անի, Ազիր ջան։ Լավ իմացի։ Ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ որոշում կայացվի, բայց կարծում եմ ինքը խելացի մարդ է, ինքը գիտի ինչ անի։ Ոչ, ոչ, Նիկոլ Փաշինյանը ոչ մի բան էլ չի օգտագործի, ոչ էլ կարա օգտագործի։ Ոչ մի բան էլ չի կարա անի։ Նա մենակ կարա մեր ժողովրդի կյանքը ուտի, այդքան բան։ Նա վարչապետ չի, ընդհանուր առմամբ, վարչապետ չի, չել կարա լինի, էլ չել կարա ընտրվի, ձայն էլ չունի, ոչ մեկ չի ուզում նրա լինելը, չլինելը, թող չլինի։ Երևի թե չէ։ Իսկ ինչու եք այդպես կարծում։ Ամեն ինչին հիմա մենք նայում ենք, վստահելի չենք նայում դրա համար։ Շատ բաներ տեսանք, հիասթափվեցինք։ Ընդհանրապես մենք պետք է մեզ վրա հույս դնենք, բռունցք դառնանք ու կարողանանք մեր հայրենիքը պաշտպանել։ Ներկայիս ռուս-ադրբեջանական հարաբերություններում լարվածություն, ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանը ի շահ Հայաստանի կօգտագործի։ Նիկոլ Փաշինյանը ի շահ Հայաստանի ոչ մի բան չի օգտագործի։ Չեմ կարծում։ Ինձ չի թվում, թե ինքը ինչ-որ մի բան ի նպաստ Հայաստանի պետք է օգտագործի։ Իսկ ինչու եք այդպես կարծում։ Այդպես եմ կարծում ուղղակի։ Հաշվի առնելով անցած տարիների գործունեությունը, թող ավելի լավ աշխատի, լավ գործեր անի, հակառակը ասենք։ Անձնական տրամադրվածություն չկա բացարձակ։ Զուտ գործերին նայելով, իրերի ընթացքին նայելով։ Ինձ թվում է, որ սա մի խաղ էր ֆեդերացիայի կողմից, որ նման բան իրականացնել նաև մեր հայության նկատմամբ։ Ну, կարծում եմ։ Իսկ ինչու ըստ ձեզ։ Դե, ուզում եմ ասեմ, որ խորհրդային երկիրը մենք կվերականգնենք, ինչ մնացել է խորհրդայինից, դա ձերը չի, մերն է, ну, Ռուսաստանի։ Պետք է Ադրբեջանը մեռնի, որտեւ Ադրբեջան չել է, հիմա ես չգիտեմ որ տականքն է Ադրբեջանի հետ խաղեր տալիս, Ադրբեջան գոյություն չել է, Արևմտյան Ադրբեջան բանը իրանց դեսպանը Հայաստանից ասեց, դե ամեն ինչին վերջ կա, համ Ադրբեջանին, համ էլ Ադրբեջանին հանձնվողներին։ Ամեն ինչին վերջ եկել է արդեն։ Խաբում են ժողովրդի, ռուսից հացը բերում են, գազը բերում են, ամեն ինչ բերում են, հետո հելնում են իրան հաց տվողի դեմ։ Բնական բան է, գալու է ամեն ինչի վերջը։ Դե եկել է։ Դե ռուսը հայ ազգի հետ նորմալ է, այնտեղ էլ հարցերը կլուծվի վաղ թե ուշ։